44 ռազմագերիների վերադարձից ժոպեներ անց համացանցում հայտնվեցին նյութեր, որոնք բացահայտում էին վերադարձածների անձնական տվյալները։ Պահի թելադրմամբ թե լրատվամիջոցները ու թե քաղաքացիները հրապարակում էին անուններ ու տեսանյութեր։ Եկեք հասկանանք, ինչու է հատկապես կարևոր նման զգայուն դեպքերում մարդկանց անձնական տվյալների պաշտպանությունը։ Մեր ռազմագերիների վերադարձից ժամեր անց արդեն համացանցում կային թե նրանց անունները, թե անձնական լուսանկարները։ Հարազատները բոլոր գերության մեջ գտնվող անձանց գնացել էին օթանավակայան, չիմանալով իր հարազատը գալու է թե ոչ։ Լուրը կարելի է հասնել կարմիր խաչ միջազգային կոմիտեին, այլ ոչ թե համացանցում դա տեղադրել։ Եթե ունեք որևէ տվյալ, ապա պետք չէ դնել Facebook-ում օրինակ որևէ բան գրել եւ նշել կարմիր խաչին, այլ անմիջապես նամակի տեսքով ուղարկել կազմակերպության։ Դժվար է ձեզ անձամբ ստիպել, որ դուք ինչ-որ մեկի նկարը չհրապարակեք, քանի այդ ինչ-որ մեկը չի ասել ու ասելու, որ ինքը դրա այդ համաձայն չի։ Մեր լրագրողը զրուցել է տեղեկատվական անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանի հետ։ Դիտենք ռեպորտաժը։ Պետք է արդյոք հրապարակել ռազմագերիների վերաբերյալ տեղեկություններ, տեսանյութեր, լուսանկարներ, թե նրանց մասին ինֆորմացիան պետք է գաղտնի պահվի։ Տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը ռազմագերիների մասին հրապարակումներն ընդհանուր առմամբ սխալ է համարում։ Բայց կա մի կարևոր բան, որը մենք պետք է հաշվի առնենք, մենք չենք պատերազմում Լյուքսեմբուրգի հետ։ Եվ եղած փաստերը թույլ են տալիս ասել, որ այնտեղ գերիներ կան, որոնց գնդակահարել են։ Եվ ինչ որ առումով այն, որ գերիների տեսանյութերը գտնվում վերահարաբարակվում էին, դա թույլ է տալիս ամենայն հավանականությամբ փրկել ինչ որ մարդկանց կյանքեր, որովհետև երբ որ իդենտիֆիկացվում էր, այսինքն պարզվում էր, որ մարդ գերի է, դա թույլ էր տալիս հետագայում իրա ուրեմն ճակատագրին հետևել եւ հույս ունենալ, որ ողջ կվերադառնա, հա։ Ռազմագերիների մասին ինֆորմացիան հանրության սեփականությունը չդարձնելու միակ տարբերակը պատկան մարմինների եւ անհետ կորած զինծառայողների ընտանիքների միջև համակարգված աշխատանքն է։ Կարծում եմ, այստեղ ՊՆ-ի թերացումն էլ կար, որ դանդաղ էին աշխատում եւ մարդիկ սկսում էին ինքնուրույն անել, այսինքն կոմունիկացիան չէր գնում անմիջապես բարեկամների հետ եւ թեման դուրս էր գալիս Facebook-ում։ Օրինակ գերիներին ձայնագրել, ցույց տալ, եսի միանց ստիպել ինչ-որ իման ասել եւ այլն, դա արգելվում է, բայց խնդիրն առնում է, որ մենք էլ վերում ենք դա մեր դաշտ։ Հա, դա պետք է բացարձակ անթույլատրելի լինի, որպեսզի հայկական լրատվամիջոցները այդ գերիների այդ նսեմացումը, կտանքները բերենք, լցնենք ստեղ։ Այն ինչ որ նույնիսկ պարտադրված կամ զուտ ինչ որ հատվածաբար պետք է բերվի ներս, դա պետք է արվի, ուրեմն դեմքերը փակելով, որպեսզի այդ մարդիկ երկրորդ անգամ զոհ չդառնան, գալով հետ տեսնելով այդ իրանց տեսանյութերը, հենց մյաթել դրանց տակ հազարումի քննարկում պետք է էսիմես աներ, էս չաներ։ Արտակարգ դրության ժամանակ պետք է հստակեցվի, որ ինֆորմացիան հրապարակվի, որը հասանելի չլինի։ Այդ դեպքում հնարավոր կլինի խուսափել զինծառայողների, ռազմագերիների անձնական տվյալների հասանելիությունից, վստահ է տեղեկատվական անվտանգության փորձագետը։ Բայց տեսնում ենք, որ իրական քաոս է, ու այստեղ գլոբալ առումով կա խնդիր, օրինակ ասում են, լրագրողը պետք է էս աներ, պետք է էս չաներ, խմբագիրը էս պետք է աներ եւ այլն, բայց հարցը նրանում է, որ մեզ մոտ ռազմական լրագրություն, որպես այդպիսի խորացված փաստացի մասնագիտություն չկա, ինչը էլի առյունակ է, բայց այդպես է։ Մասնագետները հիշեցնում են, ռազմագերիների վերաբերյալ հրապարակումներ անելիս պետք է չմոռանալ, համացանցում դրանք հավերժ են մնում։ Այսօր մեր տաղավարում անձնական տվյալների պաշտպանության գործակալության պետ Գևորգ Հայրապետյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Հայրապետյան, մեր ռազմագերիների վերադարձից ժամեր անց արդեն համացանցում կային թե նրանց անունները, թե անձնական լուսանկարները տղաների։ Նախ եկեք հասկանանք, այն մեր ռեպորտաժում մասնագետը նշեց, որ այս տվյալները չհրապարակելու համար առաջին հերթին պետք է պատկան մարմինների եւ այս տղաների ընտանիքների հարազատների միջև կապ լինի։ Արդյոք նման կապ ապահովվել է թե ոչ։ Սա իրականում պետք է ասեմ, որ ձեր հարցը առհասարակ դուրս է անձնական տվյալների պաշտպանության ոլորտից էլ, գործակալության լիազորություններից էլ։ Հետևաբար դրան ես չեմ կարողանա պատասխանել առհասարակ։ Ինչ վերաբերում է առհասարակ Սամվել Մարտիրոսյանի ասացներին, ճիշտ է, պետք է նկատի ունենալ, որ մարդկանց
տվյալները, իսկ մարդու պատկերը, անունը, ազգանունը, ծննդյան թիվը եւ այլն, նրանք մարդկանց անձնական տվյալներն են։ Դրանք, եթե հրապարակվում են այս դարում, մեծ հաշվով խոսք է գնում համացանցում հրապարակման մասին։ Այսօր մենք խոսում ենք լայն իմաստով, Facebook-ի լայն իմաստով նկատի ունեմ ցանկացած սոցիալական հարթակում հրապարակման մասին, իսկ համացանցը ունի առանձնահատկություն, մարդու տվյալները այնտեղ մնում են ըստ էության հավերժ եւ առանց տարածքային ուժամկետի սահմանափակման։ Հիմա ես էլ, դուք էլ հավանաբար Facebook-յան էջեր ունենք ու այնտեղ տեղադրել ենք մեր նկարները մեր համաձայնությամբ, ընտրելով թե մեր կյանքի ինչպիսի դրվագ ենք հրապարակում, բայց սովորաբար նման ճգնաժամային իրավիճակներում առանց մարդու համաձայնության իր կյանքի այդպիսի դրվագը հրապարակելը կարող է հետագայում տարիներ անց անգամ այդ մարդկանց շարունակի անհանգստացնել ու նրանց ընտանիքներին շարունակի անհանգստացնել։ Եվ դրա համար է, որ այդպիսի արտահայտություն կամ մոռացված լինելու իրավունք, որը կոչվում է նաև վիրտուալ մահվան իրավունք կամ համացածում ջնջվելու իրավունք, մարդիկ զրկված կլինեն այդ հնարավորությունից։ Հետևաբար նման դեպքերում պետք է լրացուցիչ զգոնություն ցուցաբերել ու մարդկանց տվյալները չհրապարակել։ Ընդ որում, մի սկզբունք կա, համաչափության սկզբունքը, ցանկացած տվյալի հրապարակումը պետք է համապատասխանի իթիվս ալենի նաև համաչափության սկզբունքին։ Սա ինչ է նշանակում։ Ամեն մի տվյալ հրապարակելը եւ օգտագործելը այլ կերպ պետք է ունենա օրինական եւ որոշակի նպատակ։ Մի հստակեցնող հարց, հա։ Դուք իհարկե նշեցիք, որ գործակալության լիազորություններից դուրս է կոնկրետ գործողությունների մասին խոսելը, այսինքն եղել է պատկան մարմինների եւ հարազատների միջև թե ոչ, բայց այս հարցը շատ այսպես ուղիղ բխող է իրավիճակից, որովհետեւ այդ տվյալները, որոնք որ հայտնվեցին համացանցում, մենք ինքներս ականատես եղան, առաջին հերթին հենց նույն վերադարձած ռազմագերիների հարազատների կողմից էր նաեւ, որովհետեւ մարդիկ պահի ազդեցության տակ իրենց ուրախությունը փորձում էին կիսել նաև մյուսների հետ, իրենց հարազատների հետ, ովքեր այդ պահին իրենց կողքին չէին, ընկերների հետ, ովքեր իրենց կողքին չէին, եւ օրինակ ուղիղ եթերով մենք տեսնում էինք, ինչպես են հնչում անունները այն տղաների, ովքեր վերադարձել են, հա, ու դա նկարում էին իրենց հարազատները։ Արդյոք այստեղ կարևոր չէ նաև հենց այս քաղաքացիներին առաջին հերթին բացատրել, որ գուցե այս պահին սա ուրախության պահեր են, բայց հետագայում կարող է ազդեցություն ունենալ տղաների ճակատագրի վրա։ Ձեր այս հարցը արդեն գտնվում է անձնական տվյալների պաշտպանության ոլորտում, որովհետև մենք խնդիր ունենք Հայաստանում ու առհասարակ հասարակությունում մարդկանց իրազեկման բարձրացման անձնական տվյալների պաշտպանության վերաբերյալ։ Ակնհայտորեն, ընդ որում հիմա եթե մենք խոսում ենք գերեվարված տղաների վերադարձի առիթով հրապարակված տվյալների մասին, բայց եթե ավելի լայն նայենք, ապա ով է ձեզնից կարդացել Facebook-ի գաղտնիական քաղաքականությունը, երբ գրանցվել է այնտեղ։ Դուք էլ մեծ հաշվով, մենք էլ մեծ հաշվով չգիտենք, թե ինչ պայմաններով ու ինչ հետևանք է դա մեզ համար առաջացնելու։ Սա կարևոր խնդիր է, երբ են մարդիկ իրենց տվյալները կարող են հրապարակել, բայց տարիներ անց հասկանան, որ հաշվի չեն առել հարթակի առանձնահատկությունը եւ ընդունեն իրենց առաջ, որ սխալվել են, երբ որ տվյալներ են հրապարակել։ Սա վերաբերում է նաեւ այդ մարդկանց, բայց ամեն դեպքում պետք է նկատի ունենալ, որ անձնական տվյալների պաշտպանության իրավունքը որոշակյուրեն տնօրինչականության սկզբունքի հիման վրա է հիմնված, այսինքն ամեն մարդ ինքն է որոշում իր տվյալները հրապարակի թե չէ։ Այդ պատճառով, երբ որ տվյալները հրապարակվում են հենց այդ մարդկանց կողմից կամ նրանց հարազատների կողմից, ça մի քիչ այլ հարթակ է ընկնում, ընկնում է միանգամից իրազեկման, ուսուցման, կրթման հարթակ, եւ եթե անկեղծ ասեմ, գործակալությունը հիմա շատ ակտիվ զբաղվում է հենց այդ հարցերով։ Տիկին Ամատունիկ, ուզեմ շարունակենք քննարկումը ձեզ հետ, որպեսզի նաև տպավորություն չլինի, որ մենք միայն խոսում ենք ավելի մասնագիտական կողմից, որովհետև ըստ էության այդ ինֆորմացիան տարածողները առաջին հերթին մենք ենք, սովորական քաղաքացիները, որոնք ոչ թե ի պաշտոնե ինչ-որ գիտելիքներ պետք է ունենան, այլ պարզապես կրթված լինեն որպես օգտատեր եւ որպես քաղաքացի։ Քանի որ մենք խոսեցինք հարազատների ու ծնողների մասին, շատ հաճախ հանդիպում եմ մի այսպիսի կարծիքի, որ եթե ինչ-որ վիդեո, ինչ-որ ֆոտո, ինչ-որ տվյալ ընկել է ձեռքդ, տարածելու նպատակը այն է, որպեսզի օրինակ ծնողները, բարեկամները իմանան, որ իրենց երեխան օրինակ վերադարձածների շարքում է, վերադարձած ռազմագերիների շարքում է։ Արդյոք սա առհասարակ խելամիտ բացատրություն է, թե կան կազմակերպություններ եւ այդ թվում նաեւ հենց առաջին հերթին, հա, Կարմիր Խաչը, որը իր հերթին աշխատում է բոլոր բարեկամների հետ եւ իրենց հավելյալ համացանցով իրազեկել դրա մասին կարիք չկա։ Շատ լավ հարց եք տալիս, իրականում իսկապես մենք միշտ շեշտում ենք, որ մեր աշխատանքը
պահվող անձանց հետ, այսինքն այստեղ մենք ռազմագերիներից ենք խոսում, բայց շատ կարևոր է նաև հաշվի առնել, որ մարդիկ, ովքեր պահվում են կողմերում, նրանք կարող են լինել նաև քաղաքացիականներ, այսինքն այս առումով ավելի իրենց պաշտպանությունը ավելի խոցելի են, որովհետև եթե ռազմագերիների դեպքում կա գերատեսչություն, տվյալ դեպքում պաշտպանության նախարարություն, որը նույնպես հոգում է իրենց հարցերը, այստեղ ավելի լայն շրջանակով կարելի է քաղաքացիական անձին կարող են գտնվել այդ շրջանակից նաև դուրս և բոլորի պաշտպանությունը իրականում անձնական, այսպես ասած, հանրային հետաքրքրությունից պաշտպանելը, դա ոչ միայն կարևորություն է կամ ինչ-որ այսպիսի կոչ, դա նաև օրենքի պահանջ է, միջազգային մարդասիրական իրավունքի, այստեղ չեմ ուզում շատ ծանրաբեռնել եթերը, ուղղակի նշեմ բոլորին հայտնի Ժնևի կոնվենցիաները, որտեղ շատ հստակ ամրագրված է և 3-րդ և 4-րդ կոնվենցիաներում, 3-րդում ռազմագերիների մասով, 4-րդ կոնվենցիայում քաղաքացիական անձանց մասով, որ իրենց այս վիճակում, քանի դեռ նրանք անազատության մեջ են, անհրաժեշտ է պահել հանրային հետաքրքրությունից հնարավորինս հեռու։ Մի քանի կետով բացատրենք հեռուստադիտողին, որովհետև շատ հաճախ մարդկանց թվում է, որ երբ որ մենք ասում ենք չպետք է հրապարակել, մենք հղում ենք անում միայն այդպես միջազգային կոնվենցիաներին, որևէ օրենքի սահմանումներին, հա, այնինչ դրա հիմքում կան շատ լուրջ հիմնավորումներ, որոնք ի նպաստ հենց տվյալ անձնավորության են։ Եկեք մի քանի կետով շատ պարզ ու մաչելի բացատրենք, հա, մարդկանց կարող է լինել, ինչու չպետք է դա անել և ինչ հետևանք կարող է թողնել։ Նո, առաջին հերթին ես ուզում եմ ասել, որ օրենքը արդեն շատ լուրջ հանգամանք է, որ օրենքը հարգել շատ կարևոր է հասարակության համար, առհասարակ, այսինքն դրանց ավելի լուրջ բան երևի թե, այսինքն դե մեր մենթալիտետը ունեցող ժողովուրդների մեջ երևի հավելյալ նաև հիմնավորումները պետք բերել, որոնք ավելի մարդասիրական բնույթ ունեն։ Ու մարդասիրության հետ կապված օրենքներ են դրանք։ Մյուս կողմից կարող եմ նաև նշել, երբ որ ասում են, որ Կարմիր խաչի միջազգային կոմիտեին պետք է հասցնել այդ տեղեկությունը և ինչ որ մի ձևով այսպես նպաստել դրան, ես միշտ բացատրում եմ, ասում եմ Կարմիր խաչի միջազգային կոմիտեին հասցնելու համար լուրը կարելի է հասնել Կարմիր խաչի միջազգային կոմիտեին, այլ ոչ թե համացանցում դա տեղադրել, քանի որ այսօրվա դրությամբ շատ հեշտ է և գտնել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի տվյալները, մենք ունենք Facebook-ի էջ, օրինակ, եթե նույն Facebook-ով է տարածվում, մենք ստանում ենք շատ հաճախ տարբեր անհանգստացած քաղաքացիներից տվյալներ, տարբեր մարդկանց մասով, երբ որ մենք սկսում ենք աշխատել այս կամ յուս դեպքի ուղղությամբ, անձ է ենթադրաբար անհայտ կորել և հայտնվել մյուս կողմում, անմիջապես մենք սկսում ենք շփվել ընտանիքի հետ, այսինքն մենք որևէ այլ միջանկյալ օղակի կարիք այստեղ չունենք, ընտանիքն է, որ առաջինը տեղեկանում որևէ լուրերի մասին, որոնք մենք ունենք տվյալպային այս իրենց հարազատի վերաբերյալ, գտել ենք, հաստատում ենք ստացել, այցելելու ենք շուտով, այս ամենը գտնվում է մեր և հարազատների միջև այս հարթակում շփման, դրանից դուրս մենք չենք շփվում, երևի թե նկատել եք, որ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն նույնիսկ անուններ չի հրապարակում այն մարդկանց, ում օգնել է վերադարձնել կամ ում այցելել է, ում մասին ստացել է տեղեկությունը։ Իսկ ֆիքսենք, երբ որ օրինակ ռազմագերիների, գերիների խմբականակ այն առաջին, ովքեր որ վերադարձան Հայաստան, այդ մարդկանց անունները հարազատների համար անակնկալ չեն և այնտեղ հավաքված մարդիկ գիտեին, որ իրենց հարազատները վերադառնալու են Հայաստան, ոչ թե այդ պահին գնացել էին որևէ բան բացահայտելու, ճիշտ ենք հասկանում։ Ես կարող եմ ենթադրել, քանի որ եթե գիտեք կոնկրետ այս գործողությունում Կարմիր խաչի միջազգային կոմիտեն անմիջապես ներգրավված չէր, դա կազմակերպվել էր Ռուսաստանի խաղապահ ուժերի միջնորդությամբ, սակայն մարդասիրական սկզբունքից ելնելով մենք ակնկալում ենք, որ նման դեպքերում, օրինակ մեր ձևաչափը ինչպիսին է լինում տվյալ դեպքում, եթե պատրաստվում է վերադարձ անձանց, որոշակի թվով կապ չունի, թեկուզ մեկ անձի վերադարձ, անհրաժեշտ քայլ է մեր կողմից այցելել նրան նախորեին, զննման ընդհանուր, այսպես նպատակով և այլն, ինչպես նաև հարցնել նրան, գոյություն ունի այսպիսի չվերադառնալու իրավունք, այսինքն մարդ եթե չի ուզում վերադառնալ, ինքը պետք է իր կամքը արտահայտի, մինչև վերադառնալ, արդյոք ինքը պատրաստ է վերադառնալու հայրենիք, դա պետք է հարգվի այդ իր իրավունքը և դրա մասին մենք պետք է տեղեկանանք իրենից անմիջապես, իսկ դրանից հետո արդեն մենք տեղեկացնում ենք ընտանիքին այն պահին, երբ որ նա հասնում է, որտեղ որ նա հասնում է, հա, հայրենիք տվյալ դեպքում, և դրանից հետո միայն կարող է տեղեկանալ հանրությունը։
Սա մեր ձևաչափն է։ Խոսքից մի փոքրիկ կարևոր հաղորդագրություն եւս մեկ անգամ ֆիքսենք, որ եթե ունեք որևէ տվյալ, լուսանկար կամ հոլովակ կամ, չգիտեմ, անձնական տվյալներ, ապա պետք չէ դնել Facebook-ում օրինակ որևէ բան գրել եւ նշել Կարմիր Խաչին, այլ անմիջապես նամակի տեսքով ուղարկել կազմակերպության։ Այնուամենայնիվ հաղորդման սկզբից խոսում ենք անձնական տվյալների պաշտպանության մասին, եւ ես կուզենամ, պարոն Մարիկյան, մի կարևոր հարցի մասին խոսել։ Կա անձնական տվյալների պաշտպանության մասին օրենք, որտեղ որ մանրամասն նկարագրված է, նաև որ այդ օրենքի հոդված դերեկի դերը խախտելու դեպքում կա վարչական պատասխանատվություն։ Նախ եկեք հասկանանք վարչական ինչ պատասխանատվության մասին է խոսքը գնում, եւ արդյոք այստեղ պետք է դնել տարբերություն խախտողը քաղաքացի է, թե լրատվամիջոց։ Շատ կարևոր է այս առումով պետական իշխանության մարմինների աշխատանքը հենց ընտանիքների հետ ամենակարևորը, քանի որ տեսեք, ասացիք, որ ինֆորմացիան տարածվեց համացանցում վերադարձած անձանց վերաբերյալ, ես հստ այս առումով ինչ մենք ինչ տեսանք, նաև տեսանյութերով երևաց, որ հարազատները բոլոր գերության մեջ գտնվող անձանց գնացել էին օթանավակայան, չիմանալով իր հարազատը գալու է թե ոչ։ Այսինքն, եթե պետական իշխանության մարմինները այս մասով իրականացնեին աշխատանք, այսինքն բոլորին զանգահարեին, տեղեկացնեին, որ իրենց հարազատն է գալիս, նաև նրանց, ում հարազատը չէր գալու, տեղեկացնեին, այս մասով կարծում եմ նման խնդիր չէր լինի, եւ այսպես արագ չէր տարածվի համացանցում նշված ցանկը։ Այդ տարածվեց, որովհետեւ բոլորը չգիտեին ով է գալու, եւ տարածվեց, որովհետեւ բոլորը միմյանց գերության մեջ գտնվող անձանց հարազատներ միմյանց ցանկանում էին տեղեկացնել այս մասով։ Այստեղ մի շատ կարևոր կետ կա։ Դուք ձեր խոսքի մեջ նշեցիք, որ գուցե այնտեղ հավաքված մարդիկ ով կային հարազատներ, ովքեր արդեն զգուշացվել էին, որ իրենց հարազատները վերադառնում էին, բայց նաեւ այն մարդիկ էին, ովքեր որ սպասում էին արդյոք իրենց հարազատը կվերադառնա թե ոչ, այսինքն այն մարդիկ, ում հարազատները չվերադարձան։ Կարելի է ասել, որ ստեղ ավելի շատ բաց թողումը նրանում էր, որ կապ չի եղել այն մարդկանց հետ, ում հարազատները այդ ցուցակում չկային։ Նաև մենք մեկ անգամ եւս շեշտադրեմ, որ նույնիսկ կային հարազատներ, ում հարազատները եկել էր, իրենք չգիտեին, որ իրենց հարազատը գալու է։ Միանշանակ կարող են կազմակերպել պատկան մարմինների եւ հարազատների մեջ չի եղել։ Այո, եւ այս առումով շատ կարեւոր է, նաեւ միջայլոց, նաեւ մարդու իրավունքների պաշտպանը իր դեպարտամենտի ղեկավար եւ բժշկի հետ եւս օթանավականում էր, դիմավորման պրոցեսին մասնակցեց, նաեւ հետագայում գնաց հոսպիտալ եւ տեսակցեց անձանց, մենք էլ շարունակեցինք տեսակցել, այդ մասին կխոսեմ հետո։ Ես Հանրային իշխանության մարմինների կապը հարազատների հետ նաև տեսանյութների մասով է կարևոր։ Նայեք, եթե օրինակ տարբերակ որպես կարող էր տեսանյութերը հավաքագրվել, օրինակ ունեցյում գործող հանձնաժողով կա, որ անհայտ կորած անձանց եւ գերիների գերության մեջ գտնվող անձանց հարցերով է զբաղվում, կարելի էր այդ տեսանյութները ուղարկի ուղարկել այդ պատկան մարմիններին, իրենք բոլորի տվյալներ ունեն հարազատների, կարող էին հրավիրել եւ տեսանյութերը դիտել, այսպես չտարածվեր։ Ճիշտ է, կարծում որ դրա համար անհրաժեշտ է քաղաքացիներին բացատրել, հասցնել այն միտքը, որ եթե դու օրինակ հրապարակում ես այդ անձնական տվյալները, դրա համար քեզ կարող է որոշակի պատիժ հասնել, որովհետև դա օրենքի խախտում է, դու չպետք է դա անես, եւ օրինակ ուղարկես կոնկրետ կազմակերպությանը կամ պետական օղակին, որը զբաղվում է այդ հարցով։ Նայեք, դրա համար, քանի որ այդ կապը պատշաճ որոշ դեպքերում չի իրականացվել, քաղաքացիները այդ տարածումը արել են այլ նպատակով, որպեսզի հարազատները կարողանան տեղեկանալ եւ դա իհարկե պրոցեսին կօգնի, քանի որ տեսանյութում ճանաչված անձանց այդ հարցով կարողանում են արդեն պետական մարմինները, նաև Կարմիր Խաչը որոշակի աշխատանքներ իրականացնել։ Դրա համար, եթե այդ իրազեկման աշխատանքները, այսինքն ճիշտ եմ հասկանում, որ այստեղ քաղաքացիներին կրթելու խնդիրը չէ նախ եւ առաջ, որքան սկզբում կապը ստեղծել է եւ հետո նոր անցնել քաղաքացիներին։ Այո, ես կարծում եմ, որ այդ առումով ճիշտ եք, եւ ինչ եմ ուզում ասեմ այդ մասով, տեսանյութերի հետ կապված, նաեւ շատ են օգնում տեսանյութերը, որ իրենց իրավունքների ապահով ում լիարժեք իրականացվի, բայց մյուս կողմից մենք այդ տեսանյութերի հետ կապված հենց Ադրբեջանի ինչի է այդ տեսանյութերը հրապարակում, հրապարակումա որպեսի կարողանա հասարակության մեջ օրինակ խոճապ առաջացնել եւ հենց օգտվելով այդ ծնողների հուզական ֆոնը երկրում խոճապ առաջացնել, եւ մենք նաեւ հենց այդ տարածելու առումով հենց նպաստում ենք նաեւ Ադրբեջանի ջրաղացին ջուր են գտնում այդ տարածման տարածումը
Իրենց քարաշճամաքինային ենք մի խոսքով մենք նպաստում։ Այո, եւ դրա համար կարծում եմ հենց այդտեղ մեծ աշխատանք ունեն պետական իշխանության մարմինները, որպեսզի կարողանան այդ process-ը ամբողջ համակարգել եւ թույլ չտան, որպեսզի այսպես տարածվի։ Նույնիսկ ունենք տեսանյութեր, որ հստակ բոլոր անձինք նույնականացված են, նույնիսկ այդ բոլոր անձինք վերադարձած են, սակայն շարունակվում են այդ տեսանյութերի տարածումը, արդեն դա նպատակը այս առումով հասկանալի չէ, եթե նպատակը սկզբնական շրջանում իրաց նույնականացնում էր, դա ունենք, հետագայում ինչի պետք է այդ տեսանյութերը նորից տարածվեն եւ մարդիկ մտածեն, որ նոր տեսանյութ է եւ փորձեն իրենց հարազատին գտնել այդ տեսանյութերը։ Շատ դեպքերում էլ կա, ես օրինակ երեք նկատեցի, երբ որ դնում են ռազմագերու նկարը, հետո դնում են, ասենք, մեկ այլ անձնական լուսանկար եւ ուղղակի գրում են, որ արդեն վերադարձել է տուն։ Այս դեպքում իմաստ չկա այս ամենի չանել, եթե նայեք այս մասով էլ մի հատ կարևոր բան արձանագրենք, կարևոր ինֆորմացիա, որ շատ հաճախ նաև անհայտ կորած, այսինքն այն զինծառայողների ում գտնվելու վայրը հայտնի չէ, լուսանկարները հարազատները տարածում են փորձելով նրանց վերաբերյալ տեղեկություն ստանալ։ Սա էլ է խնդրահարույց, ճիշտ է, շատ դեպքեր ունենք, որ դրանով պայմանավորված կապ են հաստատել եւ որոշակի տեղեկություններ տրամադրվել զինծառայողների մասին, սակայն սա նաև օգտագործում է հակառակ կողմը, հակառակորդը, եւ մենք շատ ահազանգեր ենք ստացել եւ նաեւ մեր մոտ են այցելել համապատասխան սքրինշոթերով, որ հարազատներին գրում են ադրբեջանական օգտատերերը Facebook-յան եւ օրինակ տարածած լուսանկարներից Photoshop-ով վերցնում են օրինակ գրքի հատվածը, դնում են գերության մեջ գտնվող զինծառայողի մեկ այլ մարմնի վրա եւ հարազատներին այսպես տարածում են, որ ձեր հարազատը գտնվում է գերության մեջ, եւ մենք տեսնում ենք, որ իրականում սա շորտման տարեր չի պարունակում, որովհետեւ գումար չեն պահանջում, սուտ նպատակը հոգեբանական, այո, միևնույն մեկ անգամ հարազատներին սթրեսի ենթարկելն է։ Անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը որևէ անձնական տվյալի հրապարակում չի արգելում կամ թույլատրում, որևէ անձնական տվյալի համար չի սահմանում գաղտնիության ռեժիմ կամ հակառակը, երբեմն որոշների համար սահմանում է հարամաչելիության ռեժիմ, բայց անձնական տվյալների որոշ տեսակները առանձնացնում, որոնք իրենք իրենցով զգայուն են, ու ամենուրեքը մի զգայունություն ունի։ Որևէ լրատվամիջոց հրապարակում է տեսանյութ, որտեղ որ երևում է նույն գերությունից վերադարձած քաղաքացիների, զինծառայողների դեմքը, կարող է ինչպես ես մասով թույլ կտակ, եթե կան սկզբունքներ լրատվամիջոցը, եթե ունի նպատակ եւ դա համաչափ է իր նպատակի համար, ապա անձնական տվյալների պաշտպանության իրավունքը մեծ հաշվով պաշտպանված կլինի, եթե որևէ տեղում այսինքն առանձին այսպես նշում դրա մասին, որ այսինչ տվյալ չի կարելի հրապարակել, իհարկե ոչ, այդպիսի նշում գոյություն չունի։ Տիկին Ամատունից, ես դուք եք միանակ, այո, խնդրում եմ, ներողություն։ Օրինակ վերեմ, եթե դեմ չեք, օրինակ մարդու իրավունքների պաշտպանը այցելել էր սոս մանկական գյուղեր, որտեղ կային նաև Արցախի հաստատություններից տեղափոխված երեխաներ, եւ այս բնականաբար լուսաբանել էր։ Սա շատ օրինակելի դեպք է։ Լուսաբանումը, այս լուսաբանումը ներկայացնող լուսանկարներում երեխաները կային, բայց նրանցից որևէ մեկին հնարավոր չէր նույնականացնել։ Դեմքները փակված էր, ընդ որում ոչ թե բլյուր էր առած, այլ այնպիսի գեղարվեստական հնարքով էր լուսանկարներն առած, որ երեխաների դեմքերը չէին երևում։ Արդյունքում երեխաների անձնական կյանքի պաշտպանության նկատմամբ էական հարգանք, նրանք չէին նույնականացում հետակայում դեմքի նույնականացման տարբեր ծրագրերով, եւ սա օրինակելի ու օրինակելի ուղեցույց էր։ Մյուս կողմից մարդկանցների պաշտպանը հասել էր իր նպատակին, այսինքն կարողացել էր լուսաբանել, լուսաբանումը այցը ներկայացնել, լուսաբանել, հետո որ սա նպատակի եւ համաչափության օրինակ է, որը բոլորով հասկանանք, դուք էլ պարոն Հայրապետյան եւ դուք էլ տիկին Ամատունի, եկեք բոլորով քննարկենք, արդյոք չկա անհրաժեշտություն, որպեսզի մենք, չգիտեմ, փոփոխություն անենք, ինչ որ ավելացումներ անենք, որպեսզի խոցելի այդ խմբերը, եւ մասնավորապես այս դեպքում մենք քանի որ գործ ունեցանք ռազմա Գերիների հետ, հա, առանձին, այսպես հաստ տողով նշված լինեն, եւ այս դեպքում թե լրատվամիջոցները եւ թե անհատները չկարողանան այդ տվյալները տարածեն։ Եթե թույլ կտաք, ես մի նաեւ օրինակ բերեմ մեր հետ կապված, նայեք, գերությունից վերադարձած բոլոր քաղաքացիներին գրեթե եւ հանդիպել ենք եւ շարունակում ենք հանդիպել, բայց այդ մասին եթե դուք տեսնեք, մենք լրատվամիջոցներով որևէ հրապարակում այդ մասին չենք արել։ Ինչի չենք արել, որովհետեւ իհարկե մեզ արժեքավոր շատ տեղեկություններ են վերադարձած
վերադարձած անձին, գերությունից վերադարձած անձին մեզ տրամադրել։ Սակայն այնքան զգայուն թեմա է սա, որովհետև կարող է իրանց վերաբերյալ ցանկացած տվյալի վերաբերմունքի այնտեղի հրապարակում անդրադառնա դեռևս այնտեղ գտնվող մեր հայրենակիցների նկատմամբ վերաբերմունքի մասով։ Հասկանեք, խնդիր է, ինձ համար առաջին հերթին որն է, որ մենք ամբողջ մեր խոսակցությունը հիմնում ենք մարդու էթիկայի այսպես բարոյականությունը, նորմերի, էթիկայի նորմերի յուրաքանչյուրիս հասկացության վրա, որտեղ յուրաքանչյուրիս համար սկսվում մյուսի իրավունքը, ավարտվում մերը, օրինակ։ Այսինքն, ես չեմ տեսնում որևէ իրավական հիմք մեր երկրում, որը օրինակ այս խոցելի խմբին կպաշտպաներ նման իրավիճակներում հայտնվելուց։ Հիմա սա մասնագետներին ընդհանուր հարց է, չեք մտածում, որ սա բաց թողում է եւ գուցե պետք է լինի առանձին կետ օրենքում, առանձին օրենք, չի գիտեմ, հոդված, սա արդեն մասնագետների գործ է, որը տվյալ խոցելի խմբերին կպաշտպանի այս իրավիճակներում հայտնվելուց։ Ես ձեզ հետ համաձայն չեմ, բացարձակ, որովհետև մենք այդպես ենք խոսում ու դա էթիկայի դաշտում է թվում, որովհետև չենք ուզում հեռուստադիտողներին ծանրաբեռնել օրենսդրական տերմինաբանությամբ, բայց այն ամեն ինչ, ինչը մենք ասում ենք, արդեն իսկ ամրագրված են օրենքներում։ Երբ որ ես ասում եմ համաչափության սկզբում պիտի համաչափ լինի եւ այլն եւ այլն եւ այլն, սա ուզում եք հողում անեմ օրենքին, ազնական տվյալների պաշտպանության մասին օրենքի 5-րդ հոդվածն է, դա օրենքում գրված է արդեն, դե այդպես պետք է վարվել։ Տեսեք, պարոն Հայրապետյան, այստեղ ուրիշ հարց է, դուք ասում եք, պետք է ապացուցի համաչափությունը իր նպատակի եւ արած գործողության, օրինակ, այս դեպքում շատ հեշտ է եւ շատ լղոզած ձևակերպում է, հա, այսինքն ցանկացած լրատվամիջոց, օրինակ, տարածելուց որևէ անձնական տվյալներ կարող է շատ լղոզած ձևակերպումով բացատրել, որ օրինակ իր արածը եւ այն նպատակը, որին նա հետապնդում էր, համաչափ էին իր արտիկին համատունի, դուք համաձայն եք սրա հետ եւ արդյոք միջազգային պրակտիկայում էլ է այսպես ձևակերպումը արած, թե շատ հստակ է, շատ կոնկրետ է, որպեսզի այսպես մանևրելու հնարավորություն նաե ոչ մեկ չունենա։ Ես կարող եմ միայն ասել, որ սկզբունքորեն մեր կազմակերպությունը բոլոր այդ շուրջ 30 տարվա ընթացքում պահպանել է այդ սկզբունքները եւ օրենքի տարին, այսպես ասած, համապատասխան աշխատել է եւ իհարկե տվյալ պարագայում մենք ինչի հետ գործ ունենք, մարդկանց անհանգստության հետ, որոնք ուզում են տարբեր բաներ իմանալ, անպայման չէ, որ նրանք կարիք ունեն դրա իմանալու, ուղղակի իրենց հոգու հանգստության համար ես իմանամ, քանի հոգի են վերադարձել, իրենց անունները, մի հատ տեսնեմ ոնց է եւ այլ, այսինքն իրավունքը միջազգային կոնկրետ պաշտպանող այդ անձանց համարում է, որ դա պետք չի հանրության իրականում։ Իրականում դա պետք է հարազատներին, դա պարտավորություն է կողմերի, իշխանությունների, որպեսզի նրանք կատարեն իրենց պարտավորությունները այս անձանց հանդեպ։ Հանրության հետաքրքրությունը իհարկե ոչ կարևոր է, այսպես չեմ ուզում ամբողջությամբ ասել, որ մարդիկ անհանգստանում են, դա նորմալ է, սակայն անմիջապես տեղեկանալու համար, թե ով է այս մարդը, ինչպես է ապրելու, այնուհետև լիարժեք ինֆորմացիան պետք է կողմերին եւ հարազատներին։ Այո, այսինքն ընդհանուր առմամբ պատկերացնել, որ գործ արվել է, մարդիկ հետ են եկել, այսինքն մարդը լավ է զգում կամ, չգիտեմ, հանգիստ է զգում կամ հակառակը վատ լուր ենք ստանում, չստացվեց, մարդիկ, չգիտեմ, զողվել են, այսինքն այս տեղեկությունները ընդհանուր միգուցե մարդկանց, ոչ թե միգուցե, բոլորս այսպես ապրում ենք դա մեր կյանքով եւ ուզում ենք լավ լուրեր լսել, ուզում ենք ընդհանրապես տեղեկանալ, որտեղ անորոշությունը բոլորիս համար շատ ծանր բան է, իսկապես, բայց այդ մանրամասնությունները, որոնք անհրաժեշտ չէ մարդկանց իմանալ, իսկապես անհրաժեշտ չէ, անհրաժեշտ է իմանալ նրանց, ով որ անմիջապես է սպասում իր հարազատին, չի փակում դուռը, չի կողպում, վախենում է, որ չի լսի դրան թակոցը, հասկանում եք, մենք այս վիճակում չենք գտնվում, մեզ այդ մանրամասները հաստատ ուրեմն պետք չեն։ Ես կխնդրեմ այնուամենայնիվ մասնագետ հենց խոսքի մեջ նաև մանրամասնեք, որովհետև մենք հիմա խոսում ենք եւ այնուամենայնիվ ինձ համար շատ կարեւոր է հասկանալ, որևէ լրատվամիջոց, եթե օրինակ հրապարակում է կամ չի կատարում օրենքի պահանջը, պատասխանատվության վերջի վերջը կարող է վարչական ենթարկվել, թե ոչ։ Ինչ որ մի պահի, այո, բայց նայեք, դուք տեսեք, ելի հարց եք տալիս, օրինակ զանգվածային լրատվամիջոցների մասին, ասում եք, կարող են ինչ-որ լղոզած հիմնավորում անել։ Կա զանգվածային լրատվության մասին, այտենց ստացվել է, որ մենք այդ վերլուծությունը արել ենք, որտեղ մենք նախկինում նաև առիթ ունեցել ենք տարբեր դեպքերում մնալ վարչական վարույթներ, որոնց մի կողմը լրատվամիջոցեր, ու մարդիկ առարկում են լրատվամիջոցով իրենց տվյալների հրապարակման դեմ։ Առարկել են, դիմում է եղել, այսինքն օրենքով սահմանված նախ համապատասխան հիմք է եղել վարույթ հարուցելու, եղել է վարույթ։ Առհասարակ, կա զանգվածային լրատվության մասին օրենքի 7-րդ հոդվածը, որը թույլ է տալիս լրատվամիջոցին տարածել մարդու անձնական ու ընտանեկան կյանքի անձեռնմխելությունը խախտող տեղեկությունները, եթե դա պայմանավորված է հանրային շահով։ Կան մարդու իրավունքների եվրոպական դատարանի եւ մեր սահմանադրական դատարանի բազմաթիվ գործեր ու որոշումներ, որոնցով նախանշված է, թե ինչ է հանրային շահը։
չափանիշները գոյություն ունեն կան, կանոնները կան, լրատվամիջոցի համար նույնպես կանոն կա։ Եթե որևէ լրատվամիջոց, որևէ լրագրող միջամտում է որևէ մեկի անձնական կյանքին, ապա պետք է նայի ունի արդյոք ինքը հանրային շահ սպասարկելու անհրաժեշտություն թե չէ։ Մյուս կողմից նկատի ունեցեք, որ անձնական տվյալների պաշտպանության իրավունքը բացարձակ իրավունք չի, բալանսավորվող իրավունք, այն բալանսավորումը խոսքի ազատության հետ։ Եվ չի կարելի իսպար բացառել, որ ասել գիտեք ինչ կա, այս մի անձնական տվյալը երբևէ ոչ մի պարագայում չի կարող հանրային հետաքրքրություն ներկայացնել։ Դրա համար, օրինակ, հիշում եք այսի մոռացված լինելու իրավունքի մասին։ Ինքը ունի իր հակակշիռը, կա օրինակ հիշելու եւ հիշեցնելու պարտականություն։ Պետության կողմից հիշեցնելու եւ հասարակության կողմից հիշելու պարտականություն, որը հակակշռում է մոռացվածին։ Որպես կանոն, սովորաբար, սա այն նրա մասին, որ ասում են երբեմն համացանցը կարող է չթողի, որ դու օգտվես մոռացված լինելու ու քո տվյալները ընդեղից հեռացնելու իրավունքից, որովհետեւ քո մասնակցությամբ այդ վագը կամ մարդկության համար շատ կարևոր լինի։ Կարևոր իրադարձություններ է վերաբերում։ Որպես կանոն եւ շատ հաճախ դա լինում է նաեւ արհավիրքների մասին տեղեկությունը, այդ թվում նաեւ պատերազմի զոհերի եւ պատերազմի հերոսների մասին տեղեկությունները։ Ու նաեւ օրինակ ֆրանսիական անձնական տվյալների պաշտպանության ոլորտում մասնակիցները եւ այլն տեսաբանները հիմնավորում են այնպես, որ մարդիկ պետք է սրա մասին հիշեն եւ ստեղ անձնական տվյալների պաշտպանությունը մի փոքր հետ պիտի քաշվի, որպեսզի կարողանան հետագայում կանխել նման արհավիրքներ ու մարդկության անդադար հիշեցնել, թե սա ինչ մեծ ողբերգություն է, օրինակ, կամ տարերային աղետների մասին։ Հետևաբար ձեր ասածը մի փոքր տեխնիկապես դժվար է սահմանելը, դժվար է ձեզ անձամբ ստիպել, որ դուք ինչ-որ մեկի նկարը չհրապարակեք, քանի այդ ինչ-որ մեկը չի ասելու, որ ինքը դրա այդ համաձայն չի։ Իսկ հենց կգա ու կասի, դա կլինի վարույթ։ Միշտ չէ, որ պարտերյա մարդ ասի, երբեմն մի խոսքով պետք է առիթ լինի վարույթը եւ ակնհայտ լինի խնդիրը, հիմնավորել, ինչպես նաեւ յուրաքանչյուր լրատվամիջոցի ռեսուրսների ղեկավարման ողջամիտ եւ արդյունավետ օգտագործման տեսանկյունից։ Այո, կա իրավիճակ, երբ որ անհատապես կոնկրետ դեպքով իրականացվող վարույթը չի լինի երբեք այնքան արդյունավետ, ինչքան որ հայտարարությունը, ուսուցումը, կրթությունը, սա ինչեմ ես այստեղ, որովհետեւ կարծել ենք, որ ձեր հարթակը լավ տարբերակ է մարդկանց հուշելու համար, որ գիտեք ինչ կա անձնական տվյալների եւ այլոց, եւ ինքները ձեր անձնական տվյալների նկատմամբ ուշադիր եղեք։ Ես կխնդրեմ վերջում այս կարծեր խոսք եւ ամփոփենք։ Նայեք, այդ առանձնահատուկ կարգավորում սահմանելու հետ կապված, կարծում եմ կարիք չկա առանձնահատուկ կարգավորում սահմանել, որովհետեւ անձնական տվյալների պաշտպանությունը յուրաքանչյուր անձի իրավունքն է եւ միջազգային փաստաթղթերով, այդ թվում մարդու իրավունքների եւ հիմնարարությունների մասին կոնվենցիայով է դաստակ սահմանված, մեր ներպետական օրենսդրությամբ է սահմանված, մարդու իրավունքների եվրոպական դատարանի իրավաբանությամբ է հստակ սահմանված եւ այստեղ բոլորն ունեն իրավունք, իհարկե օրինակ բերեմ հանրային մարմինները, որոշակի ավելի քիչ պաշտպանվածություն են, որտեղ իրենք իրենց գործունեությամբ արդեն թույլատրել են որոշակի անձնական տվյալներ հրապարակվելու հնարավորություն, իսկ ընդհանրապես կոնկրետ օրինակ նույն տրամաբանությամբ, եթե մտածում եք խոցելի խմբերին առանձին սահմանել, կարելի է սահմանել նաև օրինակ հաշմանդամություն ունեցող անձանց այդ դեպքում կգա մի ժամանակ, երբ բոլոր նման կատեգորիաները անհրաժեշտություն կտեսնեք դուք սահմանելու։ Եթե իրականում բոլոր լրատվամիջոցները պաշտպանեն բոլորի իրավունքները եւ առանց հանրային շահի չմիջամտեն պաշտպանությանը, չխախտեն մարդ անձնական տվյալների պաշտպանությունը, դրա կարիքը չի առաջանա։ Իսկ եթե տեսնում ենք, որ օրինակ կոնկրետ որոշակի անձանց վերաբերյալ առանձնահատուկ մոտեցումը պետք է սահմանել, որովհետեւ իսպար չի պաշտպանվում, այս մասով արդեն նոր քննարկելու անհրաժեշտություն կարող է առաջանալ։ Ես մի բան ասեմ, որ տպարություն թեսի, որ առհասարակ ոչ մի բան պետք չի կարող։ Երբեմն պետությունը այդպիսի բաներ անում է, օրինակ բժշկական գաղտնիքը, կամ օրինակ որդեգրման գաղտնիքը, բայց այս դեպքում նկատի ունեցեք, որ եւ ձեր հաղորդման թեման եւ առհասարակ մեր քննարկվող հարցը չի գտնվում միայն պետության կողմից ստացված ու ձևավորված տվյալները պետական մարմնի կողմից տրամադրելու մասին, խոսք գնում համացանցում տարածվող մասին, որը անհատների կողմից է լինում։ Եվ եթե անգամ պետությունը կարողանում է կարգավորելու, ասել գիտեք ինչ կա, ես կարծում եմ, որ լայն հասարակության համար մեծ հաշվով որդեգրման մասին տեղեկությունը պիտի որ մարդիկ չուզենան տարածվի, եկեք ես սա ճանաչեմ գաղտնիք ու ինքս չտրամադրեմ ուրիշներին, դա նորմալ է լինում, բայց պետք է նկատի ունենալ, որ շատ դժվար է լինում նաև կարգավորել համացանցը, որ չի տարած
ճանաչում ֆիզիկական տարածքներ ու սահմաններ։ Եվ հետևաբար արդյունավետ է դառնում մարդկանց սովորեցնելու և սկզբունքների մակարդակում օրենքներին հետևելու տարբերակը։ Իրականում այսօրվա մեր քննարկումը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ իհարկե օրենքները օրենքի տարին համապատասխան գործողություններ անելը շատ կարևոր է, բայց դրանից զատ գոյություն ունի էթիկայի կանոններ յուրաքանչյուրիս համար, և այս քննարկումը հենց դրա մասին էր, որ մենք պետք է առաջին հերթին նաև շարժվենք այս կանոններին համաձայն։ Երբ խոսքը գնում է այս նման իրավիճակների մասին, նման խոցելի խմբերի մասին, երբ խոսքը գնում է համացանցում ցանկացած անձի, քո սեփական կամ ուրիշի անձնական տվյալները տարածելու մասին, եւ այս դեպքում շատ կարեւոր է հիշել, որ մենք յուրաքանչյուրս կրում ենք պատասխանատվություն, եւ այդ ինֆորմացիան, որը հայտնվում է համացանցում, այնտեղ մնալու է հավերժ, եւ կարող է որոշակի ժամանակ հետո գործել հենց այն անձանց դեմ, ում տվյալները դուք հրապարակել եք։ Եվ հատկապես շատ հաճախ նկատելի է լինում, որ մենք ինչ-որ մի բան տարածում ենք կամ հրապարակում ենք որոշակի լսարանի ուշադրությունը պարզապես գրավելու համար, եկեք այդպես չանենք, մտածենք նախ օգուտ տալու մասին և նպատակի մասին, և մի բան հրապարակելուց ու տարածելուց առաջ մի քանի րոպե մտածենք։ Եվ հիշեք, ունեք խնդիր, եկեք հասկանանք։